Հասարակական կազմակերպությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն հասարակական կազմակերպությունը կարող է ստեղծվել նոր կազմակերպության գրանցմամբ կամ օրենքով սահմանված կարգով գոյություն ունեցող իրավաբանական անձի վերակազմակերպման միջոցով։ Հասարակական կազմակերպության ստեղծումը հիմնադրման միջոցով իրականացվում է հիմնադիր ժողովի որոշմամբ։ Հասարակական կազմակերպություն կարող է հիմնադրել առնվազն 2 անձ՝ ֆիզիկական անձ և կամ իրավաբանական անձ։ Հասարակական կազմակերպություն չեն կարող հիմնադրել կամ դրա անդամ չեն կարող լինել կուսակցությունները, կրոնական կազմակերպությունները, արհեստակցական միությունները, ինչպես նաև օրենքով կազմակերպություն հիմնելու կամ նրա անդամ դառնալու իրավասություն ունեցող իրավաբանական անձին։ Հասարակական կազմակերպություն ստեղծված է համարում օրենքով սահմանված կարգով դրա պետական գրանցման պահից։ Կազմակերպությունը ստեղծված է համարվում առանց ժամկետի սահմանափակման, եթե նրա կանոնադրությամբ գործունեության ժամկետի սահմանափակում նախատեսված չէ։